Հարցը հաշվի առնելով այն հանգամանքը, որ տնտեսական քաղաքականությանն է վերաբերվում, մեծագով վարչապետ, ուզում եմ, որ դուք պատասխանեք։ Մի քանի տարբեր հարցեր հնչեցին, առաջինը երբ որ ասացին կոռուպցիայի մասին։ Կոռուպցիայի սխալ ընկալում կա, պատճառը պետական մարմինների դանդաղ աշխատանքն է, որ չեն հասնում սպասարկեն բիզնեսին։ Բիզնեսը բիզնեսի, բիզնես թու բիզնես, շատ լավ աշխատում են Հայաստանում։ Այն կազմակերպությունները, որոնք որ գալիս են Հայաստանի Հանրապետություն գործունեություն ծավալելու, ուղղակի կազմակերպություն բացելու եւ աշխատելու Հայաստանից, շատ գոհ են, շատ երջանիկ մարդիկ են, գովում են Հայաստանը, ամտանգային առումով գովում են, բայց երբ որ պետք է գնան, վարկ վերցնեն, միտեղ մի որոշում կայացնեն, որպեսզի նա շինարարություն անի կամ մի այլ բիզնես անի, այլ մի արտադրական հզորություն ստեղծի, տարբեր մարմիններից կախված պետք է տարբեր փաստաթղթեր ստանա, խնդիր ունենք։ Սովետական սոցիալիստական մոտեցումներով վատ տարբեր գերատեսչություններում այդ մնացել է այդ վատ ժառանգությունը, որը մենք պետք է բիզնես երկի, մարդը գալիս է Հայաստան ապրելու, վայելելու, աշխատանք կատարելու, եկամուտ ստանալու, եկամուտը ծախսելու, սա պետք է մենք գիտակցենք։ Մինչև այսօր երկրորդային փողոցներում, որը կարար մեզ նորից հակային չեկեր ավելացնել, լույսեր չկա դրված, մարդը անվտանգային առումով արդեն մտածում է այդ երկրորդ փողոցը գնա թե չգնա, եւ մեզ կփրկի թվայնացումը ու այդ կարծիքը, որ շատերի մոտ կա։ Օրինակ դուք նոր, որ պարոն Արսենյանի ասածը հիշեցիք, ես շատ երջանիկ կլինեի, որ դուք հիշեիք, բայց այդ մարդիկ, ովքեր որ խախտում են արել, կամ են կազմակերպությունները, որ հնչում են 50 կազմակերպություն Հայաստանում անօրինականություն արել, դուք միայն պետության նկատմամբ ձեր պարտավորությունը, նա որ պետք է ձեր հարային պարտավորություն կատարել, չի կատարել, դուք դա վերցնելուց բացի չեք ասում, բայց այն դեր դու մրցակցային դաշտում 10 կամ 20 կազմակերպության հետ մրցում էիր, դու այդ ժամանակ երբ որ անօրինականություն ես արել, նրանց հետ ես մղել, բայց կազմակերպությունների վնասը ով է փոխհատուցելու, երբ որ պետությունը այդքան չի կարողացել ուշադիր լինի, որպեսզի նա այդ հանցանքը չկատարի, այդ հանցանքով մնացածին։ Շնորհակալություն, ես հետո եթե պատասխանեք։ Հարցինքը պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ պարոն Սոքյասյան հարցի համար, բայց նախ ձեր թույլտվությամբ այդ տեղեկանք գտամ ՀԱԿ-ի տվյալ ասեմ, եթե դեմ չէ։ Ուրեմն պարոն Ղազարյան, 2023 թվականի առաջին ամսակում դուրս է գրվել 24 տրիլիոն դրամի հաշվարկային փաստաթուղթ, որը 591 միլիարդ դրամով կամ 31.3% ավելին է, քան 2022-ի առաջին եռամսյակում։ Եթե վերցնենք միայն ՀԴՄ-ները, ապա 2023-ի առաջին եռամսյակում տվել է 564 միլիարդ դրամի ՀԴՄ-ը, որը 48 միլիարդ դրամով կամ 9.4% ավելին է, քան 2022 թվականի առաջին եռամսյակը։ Սա գիտեք ինչ նշանակում, առաջին թիվը 591 միլիարդ։ Ես հիմա կուրսը չեմ կարողանա շատ արագ փոխել, բայց աշխատչապով նախ տարվա համար այս տարի Հայաստանում առաջին եռամսյակում շուրջ 1.6-1.7 միլիարդ դոլարի ավել առևտուրա տեղի ունեցել։ Դա խանութներ են, դա շուկաներ են, դա հյուրանոցներ են, դա դուք պատկերացնու՞մ եք այդ ինչ տիվը։ 1.6 միլիարդ դրամի ավելի դոլարի ավել առևտուրա տեղի ունեցել, քան նախորդ տարի։ Սա մի եռամսյակի տվյալ է, և սա տնտեսական շատ մեծ ցուցանիշի մասին է խոսում։ Այն հարցը, պարոն Սոքյասյան, վերադառնալով այն հարցին, որ դուք բարձրացնում եք, տեսեք, այդ ահազանգերը մենք անընդհատ ստանում ենք, և մենք անկեղծ առանց ձևանելու ուսում ենք մեր օրենսդրական և հանրային կառավարման ոլորտը բարեփոխենք այնպես, որ այդ խնդիրները լուծվեն։ Եվ մենք երբեմն նաև կոնկրետ փոփոխություններ ենք անում, հետո երբ որ օրենքի նախագիծ ենք ստեղծում, այդ օրենքի նախագիծը գնում է, ընդունվում է, և մենք ուրախանում ենք, ասում ենք, ինչ լավ այս ստորակետը փոխեցինք և հարցը լուծեցինք,
E parzuma e hartsele, ciorsat uriș hartsen care a redranov, vor aveli bartatele, zer hantri lucum. Sa este în ce am mare masum, vor ier pe man, ai vicea că bare la avelu mermăguma, acum mai zberuma vicea că aveli vatasnel, vor șat de pcherum țavoc, meng te sumeng, vor meng, et carogutunele iercurum, hascanal, te es hivanduțiune brelu hamar, zer neșat. Birocratական հիվանդությունը բուժելու համար, ինչ միջամտություն պետք է անել, մենք չգրիչ չենք, մենք պրոֆեսիոնալ կարողությունների պակաս ունենք, սա էլ գալիս է նրանից, որ այն մարդիկ, ովքեր բարձր պրոֆեսիոնալ են, չեն գալիս մեր մոտ աշխատելու, գալիս են ձեր մոտ աշխատելու, դե ձեր մոտ ավելի բարձր աշխատավարձ են ստանում, ոչ A, de necat nu ne-am, ciștișta, garuț ne-am, ce ai nu amena nici se fac anatere, ce e de necat nu ne-am, zer cohumit himna drvați, banere, ancheriți ne E vezi problema ca, e meng, meng, e te fel corupția e ca vați harțca. Vor te mer, vei luzuțiune, țuța ta ales, vor șat hoci dot nercan, Vorom că stehțele în corupție în tramvai, ce am pacearo. Asta ar insta ca în hoci în dotnere în stehțele. Vor pe zi, stifață în len, martic, azatvelu am mai hoci în dotnere, zveceare. Ima men cu zumen că hoci în dotnere vei asnel. Păi șat care vora, imanal, actorul șat care vora. Ince pohen, vor zi rasa țarțe luțfi. Vă te gândim în caragi meci. Pohum în cheto pasma, ci luțfele, tarțe, irecatel, cochituri și harța arăceați. Եվ այս իհարկե մենք ակնկալում ենք եւ խորթան եւ բիզնեսի եւ հասարակական կազմակերպությունների աջակցությունը որ մենք ճիշտ թիրախին խփենք ճիշտ խնդիրը լուծելու համար։ Հա, մեծ է կարձակալքի համար։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, բայց ես մի բան կաս։ Իհարկե, համանդրությամբ մենք սոցիալական իրավական պետություն ենք, ոչ շատ սովետական։ Օրինակ, դուք 5 տարի ա վարչապետ եք։ Քանի բիզնեսմեն եք ձեզ տարել արտասահման տարբեր կառույցների հանդիպացել։ Այդ պետք է ազատ լինենք, մենք պետք է չմտածենք։ Նորինա, որ դուք ասեցիք, այս խնդիրը լուծելուց մի այլ խնդիր ենք առաջացնում, պարոն Խաչատրյանն էլ լավ գիտի, գիտեք, կիլոյով այդ բանը, մաքսազերծման այդ ինստիտուտը, որ պետք է վերանա, որտեղ դա իրանից հետո բերում է ավելի ցիվիլիզեյշն։ Հիմա մի ուրիշ բան, նորից եմ ասում, բերում է նորից զարգացման։ Ամենակարևոր բանը, որ բիզնեսը վստահ, այդ ինչ են իրանք ասում, որ կոռուպցիա կա։ Հիմա գնացել է, մեկը 15 հարկ տվել են, մյուսին 10 հարկ չեն տալիս, ասում է, այդ այնտեղ կոռուպցիա կա։ Հիմնավորումը պետք է նորմալ նամակ գրեն, ասեն ընկեր ջան, քեզ արգելեն, որտեղ դու 4 մետր մոտ էիր ուզում այս շենքին կառուցել։ Ասում է, չէ, դա ուրեմն դեղից վերցրել են դրամը։ Ուզում եմ ասեմ, պետական մարմինը պետք է նստի բիզնեսի հետ աշխատի, ասի, գիտեք ինձ, ձեր պրոբլեմը ստեղ է, գնացեք ես խնդիրը լուծեք, պետությունը ձեր նկատմամբ խնդիր չունի, դուք դառնում եք հարկատու, մեզ հարկեր եք վճարելու, աշխատատեղ եք ստեղծելու, չկա այդ բանը, հարաբերությունը, շատ ժամանակ բողոքում են, որ հեռախոսներ չեն վերցնում, ինստիտուտները չեն աշխատում, դա բերում է, որ մարդը մտածում աս, մայն նրան թույլ էին տվել, մեծքի կապի էլ դուք չեն գալի, կներեք սա ուզում է ես անկեղծ ասեի, որ ամեն օր շփվում ենք մարդկանց հետ, շատ գոհ են, հասկանում են, որ բուրգում չկա կառուցիա, հասկանում են, որ կարող ամանել մոնը տեղեր այդ խնդիրները լինի, բայց այս տիպի գործողությունների արդյունքում մոտները սկսում է կասկածանք առաջանալ։ Շնորհակալություն այսքան։ Պարոն Սուկյասյան, դուք ըստ էության ձեր արձագանքում երկու ֆունդամենտալ խնդրի անդրադարձակ։ Մեկը ընդհանրապես արդարության ինստիտուտը և օրենքի առաջ բոլորի հավասարության ինստիտուտը։ Մարդ տեսնում է կողքինը, որ ինչ որ մի լուծման հասել է, իրան չի աջողում հասնել և բնականաբար իր մոտ հարցեր առաջանում, այդ ինչի՞ց է տենց։ Եվ երկրորդը, որը էլի կապ ունի, երկրում ստանդարտների բացակայությունը կամ ստանդարտների ինստիտուտի թերզարգացումը, որտեղ պետք է լինի շինարարության ստանդարտներ, պետք է լինեն բնապահպանական ստանդարտներ, պետք է լինեն սննդի անվտանգության ստանդարտներ, պետք է լինեն որակի ստանդարտներ, մենք, սա մեր ամենամեծ խնդիրն է, ընդ որում բանակում էլ պետք է լինի ստանդարտ, ոստիկանությունում էլ պետք է լինի ստանդարտ, և բանակի օրինակ, կամավոր ատեստավորում մենք մտցրում ենք, խորքային նպատակը ինչ է, խորքային նպատակն է, որ ստանդարտ հաստատենք, երբ որ ասում ենք զինվոր, դա նշանակի որոշակի բովանդակային կարողություն, ոչ թե դա նշանակի հաստիկ
Այլ դա նշանակի առաջին հերթին բովանդակություն, որ ինքը ունի որոշակի կարողություններ։ Մեր երում շինարական ստանդարտների հետ կապված այո խնդիրներ կան, եւ որոշումների կայացման ստանդարտների հետ խնդիրներ կան, եւ դա մեր օրակարգի կարևոր հարցերից մեկն է, բայց պետք է խոստովանել նաեւ, որ շատ հարցեր կան, որ մենք ուզում ենք լուծել, բայց մենք չենք կարողանում լուծել, ամենատարբեր պատճառներով։ Օրինակ, էլի փոխվարչապետի հետ քննարկում էինք, եւ ես իրեն հիշեցրի 2019 թվականին, դեռ 2019 թվականին, այն ժամանակ ինքը էկոնոմիկայի նախարար էր, մենք դար հետ աշխատում էինք թթվասերի հետ կապված մի խնդիր լուծելու վրա։ Եվ ես վերջերս ես արձանագրեցի, որ մեզ չի հաջողվել այդ խնդիրը լուծել, չնայած թվում է, թե բոլոր լծակները մենք ունենք, բոլոր հնարավորությունները մենք ունենք, բայց կյանքը իրականում այդքան էլ պարզ չի։ 19 թվից մենք մի հատ հարց չենք, որը պարզ հարց չի իրականում, բարդ հարց է, մինչև այսօր էլ չենք կարողացել լուծել այդ թվում մի քանի խորքային օբյեկտիվ պատճառներով։